Սիրելի հայոգտիներ, Փակուդամ ամենագալաստուձո, որ արժանի եղավ համայն մարդկությունը ընդհանրապես և հայ ժողովուրդը իմասնավորի, թիմավորելու 2020 դարին։ Առհասարակ դարիները, դոները օրացուցային գրկնություն կթվին լալ, սակայն մեզի Փանական արարածներուս համար անոնք հոյակապ առիթ են եւ ինքնանորոգման եւ կյանքը դարբեր հասկացողությամբ վերարժովելու։ Այս հասկացողությամբ ես կուզեմ 2020 տարին դիտել թեպի Պետրեհեմ ուղևորվող երեք մոգերու պրիսմագին ընդմեջ են։ Երեք մոգերը, որոնք կներկայացնեն ժամանակակից իրենց ընկերության գրոնական, արքայական, ինչպես նաև երկնային մարմիններու շարժումները հետազոտող թասագարկը, այլ խոսքով մերօրյա աստղափաշխերն ու գիտնականները, հոյակապ դիբարմն են մարդկային ցեղին համար, հետևողական և քիդագից լուրջ բրբդումներու, հանցնարության, ինչպես նաև քույսի։ Պատահականություն չէր, որ թեպի մսու առաջնորդող ասխը հայտնվեցավ երեք մոգերուն։ Անոնք երկար բրբդումներ կկատարեին, որոնք պսակվեցան երկնային խորհուրդի իրենց բարգեւատրումով։ Եվ անգամը, որ հայտնաբերեցին այդ երկնային բարգեւը, անոնք հանցնարությամբ երկար ճամփորդության, դաժանալիք ճամփորդության սկսան, հույսով լեցուն, որի վերջո մսակվեցավ ով զարմանք քերակույն խոնարհության պատկամով, մսուրին առջև զունգի քալով և իրենց սրտի նվերները ներկայացնելով թագավորներու թագավորին, դերերու դերերին, մանուկ Հիսուս Քրիստոսին։ Ավասիք սիրելի հայոգթիներ, թե ինչ կնշանակե լուրջ և քիդագից բրբդում, քննություն հաջորդվող հանցնարությամբ և տոգուն հույսով լեցուն մարդկային վերապերումին։ Եվ ես կհավատամ, որ 2019 տարին իսկապես, որ մեզ համար եղավ այս լույսին տակ դիտված խոստումնալից տարիմը, տասնամյակներով կատարածված երկար աշխատանքների ետքը, համայնական մեր բոլոր կազմակերպությանց, իրենցական, աշխարհական, քաղաքական, բոլոր կազմակերպությանց հավական աշխատանքների ետքը, որքան մեծ ավետիս էր, որ Միացյալ Ամերիկայի նահանգներու ներածուչներու դունը և ձրագույդը համարյա միապերան հայտարարեցին, ճանցան և ընդունեցին հայոց ցեղասպանությունը, որ անարգելի և անուրանալի ճշմարտություն է։ Ով գավադար, որ երերնեն ետկը, մի քանի տարի ետկը առաջին հանրապետությունը պիտի հիմնվեր։ Ով գավադար, որ սովետական գաղաքերը փլուզում մի պիտի ենթարկվեին և մեր ներկա հանրապետությունը պիտի հաստատվեր։ Ասիլի հավատացյալներ, թե ինչ կնշանակե հանցնարություն և հույսով ապրիլ։ Այս ճշմարտությամբ ես կուզեմ մեր 2020 տարին ողողվի, որովհետև մենք, ինչպես մեր հուշադետրի մեջը հայտարարեցինք, 2020 տարիով մենք պիտի նշենք Սևրի Թաշնաքրի հարյուրամյակը, Խիմյան հայրիկի ծննդյան 200 համյակի ոգիով դոքորված։ Այո, երբեք և երբեք դերի չդանք ժամանակի դժվարություններուն առաքելքներուն, այլ ընդհակառակը, ինչպես ասի, մեր աչքերը հարելով թեպի Պետրեհեմ առաջնորդող երկնավորասխին, այսինքն հանցնարություն և հույս
եւ հավաքական ժղաչան աշխատանք վստահաբար որ մեր երազները պիտի իրակործվին։ Ահա այս հավատքով, այս հույսով եւ այս սիրով, ինչպես Պողոս Առաքյալը գսե, երբ ցերցեք մաջին վրա գտնեք, միշտ հարաջ նայեցեք, մենք եւս երեք մոգեուն հետ ընթանանք, թեպի հույսի եւ խոստումներու իրակործման առաջին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին եւ ասենք իրարու, երբ փունվար 6-ը կա, Քրիստոս սնավ եւ հայտնեցավ, եւ 2020 դավա նորոգության այդ ոգիով մենք կարնանք, որպես հայ, որպես քրիստոնյա հայեր, նորոգվինք մեր ուխտակնացության մեջ, յանքեն թեպի հավերժական յանք։ Անգամ եւս փոլոյդ կմախտեմ ու գսեմ, շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ, Քրիստոս սնավ եւ հայտնեցավ, ցեզ եւ մեզ մեծ ավետիս։